երկրներից։ Այդ մասին առավել մանրամասն Շանթի պաշտոնական կայք էջում թաքնված տաղանդ նախագիծն է, դե իհարկե Շանթի եթերում։ Ահա այն մասնակիցները, ում ընտրեց ժյուրին, իսկ նրանց հետագա ճակատագիրը ձեր ձեռքում է, սիրելի հեռուստադիտողներ։ Իսկ եթե կասկածում եք և դեռ չեք կողմնորոշվել, եկեք ևս մեկ անգամ հիշենք բոլոր կատարումները։ Պատկերացնում եմ Սերգեյ Դանելյանը ոնց կուրախանա, տեսնելով Գրիշայի կոստյումը ծակ վիճակում։ Ունեի, չունեի, ես մի կոստյում էր։ Ավարտվեց կիսաեզրափակիչ փուլի վերջին չորրորդ շոու ծրագիրը։ Վայրկյաններ անց կսկսվի քվեարկությունը։ Քվեարկելուց առաջ լավ մտածեք, արդյոք ճիշտ որոշում եք կայացրել, թե ոչ։ Այսքանը ձեր հետ էր Գրիգոր Աղախանյանը։ Քվեարկության արդյունքները կամփոփենք հաջորդ շաբաթ օրը 22:30-ին։ Թաքնված տաղանդ նախագիծն է, դե իհարկե, Շանթի եթերում։ Վաու։